հարգելի հայրենակիցներ, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, երկար սպասված համերգ երեկո, երկու Գևորգները ձեզ համար, ժողովրդական աշուղական երգի մեծ տոնախմբություն կլոր եկեղեցում, սիրո հրավիրում ենք ձեզ մասնակցելու Գևորգ Չակմանյանի և Գևորգ Մահմուդյանի մենահամերգին, մասնակցությամբ նաև Կանթեղ աշուղական երգչախմբի, հանդիսավարը մշակույթի վաստակավոր գործիչ մեր շատ սիրելի Սուսաննա Շահինյան։ Տեղեկությունների համար զանգահարել էկրանին երևացող հեռախոսահամարներով։ Տոմսեր կարող եք ձեռք բերել նաև Անին Պարատանից, Չատրյան Յունիքից։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Եվ այսպես, հունիսի 15-ին, երեկոյան ժամը 7:30-ին կլոր եկեղեցում, սիրով հրավիրում ենք ձեզ։ Բարի երեկո, հարգելի բարեկամներ, եթերում է իրականություն փաստաբանական թոք շոուի հերթական հաղորդումը։ Այսօր մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հովհաննես Բաբախանյանը։ Բարի երեկո, Հովիկ։ Բարի երեկո։ Շնորհակալություն, որ չմերժեցիր մեր հրավերը։ Շնորհակալ եմ ես հրավերի համար։ Ես մի քանի խոսքով բարեկամներ կուզեմ ներկայացնեմ Հովհաննեսին, քանի որ ինքը համեստության պատճառով երբեմն չի ուզում իր մասին խոսել։ Ես մի քիչ պատմեմ իր մասին, ավարտել է Թատերական ինստիտուտը Երևանի Կոնսերվատորիան, Մոսկվայի ազգային և արվեստի համալսարանը, կա ուրիշ մի բան, թե մոռացա։ Աստված ուզի, շուտով կավարտեմ նաև Միացյալ Նահանգներում մի շատ կարևոր հաստատություն, ապտեն իմ մասնագիտության, այսպես ասած, բերումով։ Ես կուզեի մի քիչ անդրադառնալ քո նախկին աշխատանքներին, բայց եկեք սենց անենք, մի անգամից սկսենք, ես չեմ ասի ինչ երգով, կխնդրենք օպերատորին, որ դնի Հովիկի հայտնի երգերից մեկը, երկուր, այսինքն ես շատ եմ հավանում, խնդրում ենք, միացրեք դատող ժողովուրդը, նայի հետո կշարունակենք մեր խոսակցությունը։ Հոգի չէ հիշում, որ մեր։ Զանգի արա։ Ես կեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազ մաքուր, ես կեզ համար գուցե ոչինչ, հերմիս ես կեզ կոն հետեցնես, երես, որպես կենքի շկնակ երաս, արեգակին պետք է հերմիս նայես, Kaydı yete şad modena Her bir kez kez son hedefle Sire Vur bekken ki şırnak yere Harika ki petke her bir Naye Kaydı yete şad modena
կյանքում դու միշտ ուրախ մնաս Եվ միշտ եղիր պայծառ ու ճիշտ Ամբողջ մի կյանք սիրով կգաս Ես քեզ համար գուցե ոչինչ Հերվիս ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքի շգնած երաս Արեգակին պետք է հերվիս նաև Կայրի եթե շատ մոտենաս Հերվիս ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ Որպես կյանքի շգնած երաս Արեգակին պետք է հերվիս նաև Կայրի եթե շատ մոտենաս Ասես ինչ որ մեր գերս սա, ինչքան հասկացած սա Երևանում էր։ Այո, Երևանում հաղթանակի այգում, սա մի համերգ էր, որ կազմակերպվել էր երեխաներին օգնելու նպատակով, մանկանց տներին թափառող երեխաների կենտրոն կա Հայաստանում նաև, այդպես գումար հավաքվեց բավականին լուրջ գումար հա իհարկե բարեգործական համերգ էր եւ շատ լավ անցավ իմ բոլոր կոլեգաները բոլոր դերասանները երգիչները բոլորը մասնակցեցին ու այդպես հավաքված գումարը փոխանցվեց մանկանց տներին այդպես ովի փաստորեն դու փորձը ունես դրա բարեգործական համերգների նաեւ գումարները ասենք հավաքելու փոխանցելու բարեկամներ ասեմ որ Հովհանես Բաբախանյանը արվեստագետներից առաջինն էր, որ միացավ մեր մտահղացմանը, այսպես ասած, գաղափարին ամբողջությամբ փորձում է նվիրվել երեխաների հարցում, մեր պատանիների հարցում, օգնելու ինչքանով հնարավոր է, թե որպես արվեստագետ, թե որպես մարդ։ Մենք խոսենք դեռ այդ մասին։ Ասեմ, որ ամերիկյան հանդիսատեսը Հովիկին սկսեց ճանաչել արդեն մի քանի տարի առաջ, Castle TV show-ից։ NCIS LA, Sean Saves the World, կմերշելներ, մի քանի տարբեր կմերշելներ պատվերով Ճապոնիայում, որ հիմա ցուցադրվում է նաև Թայվանում եւ ուրիշ որտեղ։ Թայլանդում։ Թայլանդում կներես։ Մի խոսքով արդեն ամերիկյան հանդիսատեսը սկսել է ճանաչել մեր տաղանդավոր հայրենակցին։ Շնորհակալ եմ։ Ինչի համար շատ ուրախ ենք մենք Հովիկ։ Հովիկ, մինչև անցնելու քո նախկին գործունեությանը, ես կուզեմ մեկ հարց տալ, օրինակ երեք արվեստագետներից մեկի հետ խոսում էինք, մի քիչ վրդովված էր ինքը, որ այստեղ կլասիկ երաժշտությունը, այսպես ասած, շատ-շատ քիչ ընտանիքներում է լսվում, եւ ընդդում էր մեկ բան, մարդ եթե կարող է կլասիկ երաժշտություն լսել, ուրեմն ներսից մաքուր կլինի, չի գնա երբեք սխալ ճանապարհով։ Ես ճիշտ ասած մի քիչ համաձայն չէի նրա հետ, բայց դա իմ կարծիքն է ընդամենը։ Դու ինչ ես կարծում, արվեստի իրոք հնարավոր է, որ այդքան մաքրի մարդուն, որ մարդ ընդհանրապես անկախ նրանից պատանի, եթե մեծահասակ է, միայն գնա մաքուր ճանապարհով, սխալներ չունենա։ Առհասարակ արվեստի ուժը շատ մեծ է։ Եթե մենք վստահենք արվեստի ուժին, եւ այս դեպքում, եթե մենք արվեստով զբաղվող մարդիկ զգուշանում եմ ասել արվեստագետներս, մի քիչ բոմբեզա հնչում դա, բառը ինքը շատ պատասխանատու է, որովհետև նախ պիտի արվեստով զբաղվես երկար տարիներ, հետո տարիների փորձը կասի դու դրա գիտակն ես թե չէ, դու իրավունք ունես արվեստագետ կոչվելու,
թե արվեստը կրող մեկնես, սրանք կարևոր տարբերություններ են։ Մի խոսքով ասած, սայն է, որ արվեստի ուժը իսկապես հզոր է։ Եվ եթե մենք վստահենք արվեստի ուժին, եթե մենք փորձենք մեր երեխաներին եկող սերնդին ընդհանրապես դաստիարակել արվեստով, ճշմարիտ արվեստով, մենք կզգանք դրա արդյունքը տարիներ հետո։ Հա, Հովիկ, ես հասկանում եմ մարդն ինչ է ասել։ Դասական երաժշտության վերաբերյալ նա ճիշտ է ասել, այո։ Եթե մարդը ընդհանրապես դաստիարակվի դասական երաժշտությամբ, դասական արվեստով, դասական թատրոնով, դասական կինոյով, դասական մտածողությամբ, ինքը իմանա դասական գրականությունը համաշխարհային, նա կկարողանա ընդունել նաև ժամանակակիցը, մոդեռնը, մոդեռնիզմը, որը շատ կարևոր է, որը գալիս է նորոգելու դասականը, շունչ տալու, արյուն տալու դասականին։ Բայց եթե մարդը ի սկզբանե ժխտի դասականը, նա կյանքում չի կարող մոտենալ արվեստի դարպասներին, այսպես ասած։ Նա չի ընկալի արվեստը որպես այդպիսին։ Հովիկ, համամիտ եմ որոշ հարցերում, այ օրինակ դու ասացիր, եթե, այդ եթեն ինձ մտածել է տալիս ինչ-որ մի տեղ, որտև նախ, որպեսի կրթենք երիտասարդությունը, սկզբից տալուգան պիտի ունենանք։ Անխոս։ Անխոս, հիմնականում ովքեր պիտի տան, ծնողները։ Ոչ միայն, առհասարակ դաստիարակության ամենահեշտ և ճիշտ մեթոդը օրինակ ծառայելն է։ Չի կարելի երեխային պարտադրել, ես քանի ասել եմ եւ եթերներում եմ ընդհանրապես, չի կարելի երեխային պարտադրել անել մի բան, որ դու չես անում, կամ դու անում ես, իսկ երեխային արգել ես, ասես, տես, ինձ տես, քեզ խղճանա, քեզ տեսնելով երբեք չի խղճա, որովհետև դու նրա իդեալն ես, նա անդադար ուզում է նմանվել քեզ։ Ես պարզ օրինակ եի վերում, մի անգամ խոսելիս ասացի, եթե հայրը գալիս է տուն ու ձեռքերն առանց լվանալու մոտենում է սեղանին, սկսում է ճաշել, երեխան ամբողջ կյանքում երազում է, ասում է, երբեմ ես էլ մեծանալու պապայիս պես դառնամ անկախ, որ ոչ ոքին չասի, գնա ձեռքը հետ լվա, կամ առանց լվացնելու նստեմ ուտեմ։ Իսկ եթե հայրը ինքը լվացվում է, երեխան հասկանում է, որ դա իր պարտականությունն ներից մեկն է, նա պետք է ձերքերը լվանա, հետո նոր մոտենա սեղանին, էլեմենտար մի բան։ Այսպես մենք պետք է փորձենք օրինակ ծառայել։ Իհարկե, ծնողը շատ մեծ դեր է խաղում, անխոս, բայց եթե ծնողը արվեստին մոտ կանգնած մարդ չէ, եթե ծնողը երկար է աշխատում, դժվար աշխատանքով է տարված եւ այլն, նշանակում է հասարակությունը պետք է կարողանա երեխային դաստիարակել։ Ինչպես։ Այ օրինակ ծառայելու ճանապարով։ Կնշանակի նույն արվեստագետը, նույն ուսուցիչը, նույն բոլոր այն մարդիկ, ովքեր որ կրում են այդ դաստիարակելու պատասխանատվությունն իրենց ուսերին մասնագիտության բերումով, պետք է կարողանան օրինակ ծառայել երեխային։ Ուսուցիչը պետք է իդեալ հանդիսանա երեխայի համար, իր հագուկապով, իր կեցվածքով, իր պահելաձևով։ Արվեստագետը իր արվեստի արտահայտման ուժով, մեթոդներով, կլասիկ մտածողությամբ, ոչ թե ծաղր ու ծանակով, ոչ թե անընդհատ, ես ինքս չեմ կարծում, որ հումորից զուրկ մարդ եմ։ Չէ, ես չեմ, չէ։ Ես ինքս շատ շատ անեկդոտներ եմ պատմում իմ լավ ընկերներին, երբ մենք հավաքվում ենք, ես ինքս սիրում եմ իհարկե ուրախանալ, թուլանալ, անեկդոտներ պատմել, ինչի՞ չէ, քեֆ անել, ուտել, խմել, ամեն ինչ էլ սիրում եմ, բայց այս ամենը պետք չէ խառնել մասնագիտությանը։ Պետք չէ այս ամենը դարձնել մասնագիտություն և արտահայտ չմիջոց, ու այս ամենը բարձրացնել բեմ։ Սրանք բացարձակ տարբեր բաներ են։ Բոլոր մարդիկ ունեն ուրախանալու, անեկդոտ պատնելու, զվարճանալու, պարոդիաներ անելու ձիրք, չէ՞, բայց այս ամենը ներկայացնել որպես արվեստ, հետո պարտադրել, որ այդ մարդիկ քեզ լուրջ արվեստագետի տեղ դնեն, կարծում եմ, որ բավականին դժվար ճանապարհ է։ Դրա համար հատկապես փյուրքում մենք պետք է կարողանանք ավելի դասական արվեստը ներկայացնել, դասական ազգային արվեստը ներկայացնել մեր երեխաներին, մեր ամերիկացի սերնդին, որոնք այստեղ են ծնվելու մեծանում, հա, որպես երեխաները պատկերացում կազմեն իրենց ազգային մշակույթի մասին, տեսնեն իրենց ազգայինը, սա շատ կարևոր է։ Համամիտ եմ, Հովիկ, հիմա նման մի բան, օրինակ ես հիշում եմ մեր ժամանակվա դպրոցը, նկատի ունեմ Խորհրդային Հայաստանի ժամանակվա դպրոցը, ընդհանրապես ծրագրերը շատ լեցուն էին, շատ լիքն էին, և ընդհանուր առմամբ այնպես էր դասավորված սիստեմը, որ երեխան ուզեր թե չուզեր, արվեստին մոտենում էր, անկախ իրենից, ստիպում էին երբեմն մանկուց տանում էին թատրոններ, բալետներ եւ այլն, մինչև կամաց-կամաց
որոշակի խավը արդեն մտնում էր հենց դրա մեջ, մյուսները ամեն դեպքում պատկերացում ունեին, այստեղ դպրոցների համակարգը լրի տարբեր է, լրի, ես կասեի ինչ-որ միտեղ ավելի մասնագիտական են դպրոցները, այդ հարցը մի քիչ ավելի թույլ է դրված, մարդկային մոտեցումը եւ այլը, ճնաց մարդ հասկացությունը այս երկրում շատ ավելի բարձր հիմքերի վրա է դրված, հիմա չխորանանք դրա մեջ, Փաստորեն այդ դեպքում դուրս է գալիս, որ նրանք դպրոցի չեն ստանում, ծնողները հիմնականում, մենք բոլորս էլ գիտենք, երկար ժամ աշխատում են հոգնած, երբեմն նույնիսկ դրա մասին չեն էլ ուզում մտածեն, որ մնաց թե ասենք երեխային տրամադրեն, որ նման հարցերով զբաղվի կամ ինչ-որ արվեստին մոտ կանգնի, այդ դեպքում ուրիշ ինչ լուծում կարող են առաջարկել արվեստագետները, որպեսզի պատանիներին կարողանանք մենք բերենք ավելի մոտ մեր ակունքներին, մի քիչ ավելի կտրենք փողոցից։ Հասկացած ես, ես ուզում եմ այստեղ ոչ թե չհամաձայնել ձեզ հետ, այլ ավելացնել մի բան, որ ես իմ անձնական փորձով եմ համոզվել, այստեղ կան դպրոցներ, որոնք շատ լուրջ զբաղվում են դրանով, ես ուղղակի հիացած եմ, օրինակ Դավթյան Մարիամյան կրթական հաստատությունը լրջորեն զբաղվում է ազգային դաստիարակության, ազգային մշակույթ դաստիարակելու, ներարկելու գործով, Հրիմա Սարյանի մոտ, ես տեսել եմ անկապարտեզուն, թե որքան է ամեն ինչ հայեցի մտածած, որքան կիրթ ու սոլիդ ճանապարով երեխաներին կրթում են, տանում են դեպի ազգային արմատներ, ակունքներ, հետո իհարկե ես չեմ ասում, որ երեխաներին պետք է կոնսերվացնել, զակատել այդ նեղ անձնականի, նեղ ազգայինի մեջ և չթողնել, որ նրանք աճեն։ Իհարկե Ամերիկան հրաշք երկիր է դարիս է հրաշք թևեր ճախրելու համար, բավոնց երեխան պետք է հետ ամենը ունենա, բայց նիայն հեմվելով իր ազգային ամուր արմատների վրա, որով հետև հենց Ամերիկայի գաղտնիքը դրանում է, Ամերիկան ինքը ազգերի գեղեցիկ խառնարան է, գեղեցիկ կոլաժ, տարօրինակ, բոլոր ազգերը, բոլոր ազգությունները այստեղ կարողանում են գալ, կայանալ, ինքնակայանալ, առաջ գնալ ու այսպես, բայց երկրորդ հարցը ամերիկացին ասում է, չէ, who are you ethnically, ով ես ethnically, ով ես, ու հեչ պետք չի այդ ethnic-ից հեռանալ, անհարմար զգալ, որ գիտես, ես ethnically հայ եմ, չէ, ընդհակառակը, դու ասա, որ դու ethnically հայ ես, բայց դու ամերիկացի ես, դու ապրում ես Միացյալ Նահանգներում, դու կայացել ես որպես մարդ, որպես մասնագետ Միացյալ Նահանգներում, սա շատ ավելի գեղեցիկ է, շատ ավելի ունիկալ է, երբ որ դու չգիտես, թե դու ethnically ով ես։ Համաձայն եմ, Հովիկ, բայց մենք մի քիչ շեղվեցինք հարցից, ինչ կարելի անել, որ պատանիներին ասենք բերենք մոտ ավելի մեր ակունքներին, ոչ թե պահենք հենց մեր փեշի տակ, այսպես ասենք, պարզապես ետ բերենք ամեն դեպքում, մի քիչ, որ կապը ավելի ամուր լինի ազգայինի հետ, և պլյուս դրան նաև, ինչ որ չափով հետաքրքրենք նրանց կտրելով փողոցից։ Շատ լավ, պետք է ամենաառաջինը մենք հետաքրքրվենք, թե ինչով են նրանք հետաքրքրվում, եթե նույնիսկ մեր ամբիցիայից ցածր է դա, ոչինչ, մենք պետք է կարողանանք իջնել, հավասարվել մեր երեխաներին, գտնել նրանց պրոբլեմները, գտնել նրանց հետաքրքրությունները և ցույց տալ, որ այդ հետաքրքրությունները նաև մեզ են հետաքրքիր, մասամբ, մասնակի պետք է ցույց տալ, ընկերանալ, ընկերական կապը պետք է չկորցնել երեխայի հետ, սա ամենակարևոր բանն է դաստիարակության մեջ, ես որպես կներեք բառիս համար, բայց փորձված հայր եմ ասում դա, որպես փորձառու հայր, ես երեք երեխաների հայր եմ, բալիկները արդեն 21 տարեկան են, 19, 14, և ես գիտեմ, որ պետք է ամենաառաջին ընկերություն անել երեխայի հետ, այսինքն պեդանտի պես անդա ձեռքը խփել սեղանին ու ասել, որ գիտես, չնայած որ ես շատ հարցերում նաև պեդանտ եմ, ասեմ, ես խիստ հայր եմ, ես ընդհանրապես երևի խիստ մարդ եմ, բայց դա արդեն իմ բնությունն է, այդտեղ ես ոչինչ չեմ կարող անել, բայց այն ինչ որ իմ բնությունից դուրս է ու ես որպես ծնող հասկանում եմ, այսինքն իմ ենթագիտակցությունից դուրս, ես գիտակցում եմ, որ պետք է անել, դա ընկերություն է, դա ընկերական կապը պահպանել, օրինակ ես նոր վերադարձա մի ճամփորդությունից, որ ուղղակի տղայիս հետ էի գնացել, ես և տղաս, նա արդեն եկավ հասունացման, այսպես ասած, փուլը ապրում, գորս 14 տարեկանը, ես որոշեցի, որ ես և տղաս պետք է երկու տղաներով գնանք հանգստանալու, գնանք առանձնանալու, երկար խոսելու բաներ ունենք, պիտի մենք ոչ միայն կարողանանք խոսել մենք ծնողներս, մենք պետք է կարողանանք ավելի շատ լսել, որը շատ ավելի բարդ է ընդհանրապես կյանքում, խոսել անընդհատ խոսում ենք, խոսում ենք, չէ, բայց կարողանում ենք լսել, լսելու կարողություն, կարողանում ենք պաուզա տալ, լսել, վերջնական հասկանալ, մարդն ինչ է ասում, եթե մարդու միտքը խառնիչ աղանջ է, ինչպես անգլերեն ասում են, complicated է խոսում, լավ, մի վարկյան համբերես, լսես մինչև վերջ, ուղղություն տաս կամ չտաս,
կամ հասկանաս, երբ որ դու նրա խճճված միտքը մի անգամ լսես, նա քո ռեակցիայից կհասկանա, որ ինքը խճճված է խոսում։ Հետո ինքը արդեն կուղի իր խոսքը։ Ախր մենք պետք է շատ սիրենք մեր երեխաներին, մենք պետք է շատ նվիրվենք ու շատ լսենք։ Լսենք, որովհետև նրանք անընդհատ իրենց խնդիրները ներկայացնում են մեզ։ Եթե երեխան ինչ-որ բան այսպես շխկոցով է դնում, ինչ-որ բան է նետում, կոպիտ է պատասխանում զանգին, կնշանակի դա խնդիր ունի, պետք է լսել նրան։ Ու եթե, չգիտեմ, եթե ուշադիր եք եղել, ընդհանրապես նրանք ուզում են, որ մենք իրենց լսենք, իսկ մենք անընդհատ հոգնած ենք, աշխատանքից հետո հոգնած ենք, հետո գալիս են մի պահ, որ մենք շատ ափսոսում ենք, որ մենք չլսեցինք, թե նա ինչ էր ասում։ Ես կարծում եմ, որոշ պրոբլեմներ սկսում են հենց դրանից, ովի չլսելու կարողությունից, որ չենք ցանկանում պարզապես մեր զբաղվածությունից բացի, երբեմն այնքան հոգնած ենք, որ չենք ուզում ինչ-որ ավելորդ մի բան, ավելորդ մի հոգս եւ այլն, այսօր կանցնի, վաղը կխոսենք, այսպես կլինի, պատասխանենք զանգին, հետո կշարունակենք։ Այո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Չհասկացա ձեր հարցը, մի անգամ էլ կրկնեք, խնդրում եմ։ Դիմաց հետ որ հարց պատասխանում է, ինչ է աշխատում է։ Ինքը հայտնի դերասան է, վաստակավոր դերասան է Հայաստանի Հանրապետության, ոչ միայն այնտեղ, նաև ստեղ և ամերիկյան ֆիլմերում է նաև նկարվում։ Ահա, դե լավ, բայց ազգային հարցից որ խոսում է, բայց ինքը բանտիկ ունի։ Ես էլ բանտիկ ունեմ, մի րոպե, ինչ ա դապոխում, ես ինքս դերասան եմ և նկարահանվում եմ հիմա, ինչպես հովիկն ա նկարահանվում։ Պետ ազգային բաներն չեմ տեսել, լավ կլնի, որ ենեց բաներ անեք, որ երիտասարդները չսորեն։ Հարգելես, հիմա ես ձեզ ուրիշ մի բան ասեմ, մի ընդհատեք եւ մի էլ դրեք, ես ձեզ մեկ բան ասեմ, ես ինքս էլ բանտիկ ունեմ այս րոպեին, որտեւ ես ինքս նկարահանվում եմ, այս պահին եւ պայմաններն են տենց, որ ստիպված պահել եմ մազերս երկար, չեմ կարծում, որ գործի բերումով դա ամոթ է, ավելի լավ է կարծում եմ սա, քան թե գողություն կամ ուրիշ մի բան։ Համամիտ եք։ Ես մի բան գիտեմ, որ պետք է չնմանվենք։ Մենք չենք նմանվում, աշխատանքն է պարոնին։ Այո, իհարկե դուք ճիշտ եք, որովհետև ընդհանրապես, եթե եկեղեցով էլ նայենք, եթե հավատքով էլ նայենք, տղամարդու համար երկար մազը ճիշտ չի եւ այլն եւ այլն։ Պարզապես սա իմ մասնագիտությունն է հարգելիս եւ ես, եթե ես խաղում եմ Հիսուս Քրիստոս, ով ներողություն այդ բառի համար, խաղալ Հիսուս Քրիստոս մի քիչ տարօրինական, բայց եթե ես ունեմ, ասենք, իմ ռեպերտուարում նման դերեր, ես խաղում եմ, ասենք, թե Տիգրան Մեծ, ես խաղում եմ Տրթատ, ինձ ես պահանջվում է այդ երկար մազը, սա ուղղակի մասնագիտական է, ես ներողություն եմ խնդրում դրա համար, եթե դա ձեզ նյարդայնացնում է, հազար ներողություն, բայց դա ուղղակի մասնագիտական է, ճիշտ հասկացեք ինձ, հա։ Ես ճիշտ եմ հասկանում, բայց դերասաններ կա Ամերիկայում, կա ամեն աշխարհում, կա, բայց կարող ես կտրել։ Հա, ճիշտ եք, եթե միայն ֆիլմում են, ճիշտ եք, շատ ճիշտ եք, եթե պայմաններ կա, որ դիտի քո սեփականալի, ֆիլմում են նկարահանվում, եթե ֆիլմում են նկարահանվում, ճիշտ եք, բայց եթե թատրոնում եմ խաղում ու պարբերաբար խաղում եմ, չէ, ես արդեն չեմ գալու, կտրել երկարացնել, կտրել, այդ իմաստով մի քիչ տեխնիկա։ Շնորհակալություն բարեկամության դեպքում։ Ներեցեք։ Այո, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուզում եմ մեր դերասանի բոլոր հայրենը լիներ մեր դերասանի նման, որ այդքան սրտան իրոք երևում է, որ իր երեխաների համար իսկապես հայր է, շնորհակալ, ու բանդիկի մի նայք հոգում, այնպես որ այնպես հարցերով մի զանգեք, որտեղ շեղում եք հարցերը, որտեղ նայք իրա սրտին ու բառերին նայեք, ու երևում է, որ իսկապես լավ հայր է, Երանիշը բոլորն էլ այդպես են։ Իրականությունից հեռու չեք, իսկապես հովիկը լավ հայր է, շնորհակալություն արգելես։ Այո, շնորհակալ եմ։ Այո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ընդհանրապես այս կնոջ խոսքերին եմ միանում, որ կապ չունի մարդու արտաքինն ու երկեզվածքը, կարևորը թե մարդը ինչպես է մտածում, եւ լրիվ համամիտ եմ, որ ժամանակ է պետք դնել երեխաներին լսել, ապրել նրանց կյանքով, եւ համոզված եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Դա պիտի հասկանան բոլոր մեր հայ ընտանիքները, որ չընկնեն տարբեր մարդուկների հետևից, եւ ունեցած դիզեն եւ այլն եւ այլն, որտեղ դա վերջի վերջո երջանկություն չի բերում, այլ շատ հաճախ դժբախտության արդյունք է դառնում մարդկանց համար։ Իրավացի եք։
Այո, շատ հաճելի է։ Շնորհակալ եմ։ Ձեզ շատ ուրախ եմ հաջողություն եւ խստությունը նույնպես պետք է ընտանիքում։ Այո, շնորհակալ եմ, օրեք։ Այո, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հիմա եթերում եմ։ Այո։ Okay, նախ առաջին հերթին ուզում եմ բարևել մեր դերասանին, որին մենք միշտ հետևել ենք։ Գիտեք ինչ, ասենք մի բան էլի գոյություն ունի, էթիկա, կանոնը կուլտուրայի, որ ինքը ինքան գեղեցիկ, ասենք, պատասխան է, իսկապես մարդու գործի բնույթը պահանջում է նման կերպար։ Ավելի մենք կարևոր հարցեր ունենք, որ այսօր պետք է մոտենանք ու դրա մասին մտածենք։ Այ օրինակ շատ ժամերին դուք էլ խոսում եք, որ երեխաների դաստիարակության վերաբերյալ մենք ինչ քայլերի գնանք, որ հայապահպանման եւ այլն եւ այլն։ Օրինակ ես Արմենիան այսօր մի հատ ինքը պետք է շոու ներկայացնի, Life Glendel Life, որը որ մի առեղծված մի բան է, եկեք դրա մասին խոսանք։ Խոսանք, որ մեր երեխաները նայեն այդ շոուն, հետո մենք ինչ շգնաժամի մեջ են գտնվելու։ Ես 15 տարեկանից եմ գտնում Միացյալ Նահանգներում եւ ունեմ 16 տարեկան աղջիկ։ Հիմա իմ համար սա մեծ ցավ է, հասկանում եք, ծնողներս մեծ գործ են արել, որպեսզի ես հայեցի մեծանամ, եւ ես 40 տարեկան կին եմ արդեն։ Եվ իսկապես եմ ասում, ես այստեղ գնացել եմ, դպրոց եմ ավարտել, բարձրագույն եմ ավարտել, բայց ես իմ հայը պահպանման այդ գործը միջև օրս կատարում եմ։ Նույնիսկ Կողոլմատի Ֆլորա Մարտիրոսյանի հետ միասին մենք այնքան բարեգործական աշխատանքներ ենք արել, թե այստեղ, թե Հայաստան, ես ամաչում եմ, որ մեր նոր եկած հայաստանցիներ, թեկուզ մի 10 տարվա կամ ինձանից մեծերը, սերունդ է ինձանից մեծ, որ այսօր իրանք ինչի վրա են կենտրոնանում։ Ժողովուրդ, մենք ավելի մեծ ցավ ունենք, ազգային ցավ, որի մասին պետք է մտածել։ Այ հիմա այս շոն, որ պետք է ես Արմենիայով գնա Glendel Life, եւ ոչ թե կոչվում է մի խումբ, այլ ասերված հայ երեխաների մասին, այլ գնում է Glendel Life, որի մեջ մտնում ենք մենք հայերը, որ բավականին բացարձակապես կապ չունի այդ շոուն մեր կյանքի մասին։ Եվ դրա մասին Facebook-ում կա էջ, խնդրում եմ, գնացեք, petition-ը sign արեք եւ քվեարկեք, որպեսզի այդ շոուն չգնա եթեր։ Դա դավելու է մեր եւ մեր երեխաներին կործանման։ Կենտրոնացեք նման բաների վրա, ես ուղղակի խնդրում եմ։ Քույրս յուրաքանչյուր իրավունք ունի իր կարծիքը արտահայտելու, բայց ճիշտն ասած մի քիչ հարիր չէ, որ մի հեռուստատեսության միջոցով մյուս հեռուստատեսության դեմ կոչ է արվում։ Ամեն դեպքում շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեր կարծիքի համար եւ ինչ որ միտեղ համաձայն եմ ձեզ հետ։ Այո, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Այս մեր սիրելի դերասանին։ Սկսած։ Ես իրեն հանդիպեցի Նավի վրա, ինքը որդու հետ է։ Այո։ Բաց ունես գաղտնիքով։ Հանդիպմանը, եւ ես ձեզ 100%-ով ուրեմն համամիտ եմ։ Ես իմ թորնիկներից ընկերական փող հարաբերությունների մեջ եմ։ Ապրեք դուք։ 23 տարեկան եմ, մեկը 18։ Այնպիսի ընկերական, որ նրանք երբևիցե իմ տարիքային եւ իրանց մեծ է տարբերությունը, ես արդեն տատիկ եմ։ Բարք ու պատիվ ձեզ, ուրեմն։ Եվ այնքան, այնքան բերմություն, ես չեմ ուզում գովել, բայց հաջողակ լավ երեխաներ են։ Ուրախ եմ ձեզ համար։ Կներեք, միանանք մյուս զանգերին։ Ամենայն բարի ձեզ եւ ամենալավ բաներ։ Փոխակալություն։ Այո, դուք եթերում եք։ Այո, դուք եթերում եք։ Այո։ Այո։ Այո, խոսեք, լսում ենք։ Այո, ես Ամերիկայում մեծացել եմ, 4 տարեկան աղջիկ եմ։ Հիմա ասենք թե այդ աղջիկները ինչ որ անում են TV վրա, թե չէ ինչ որ ասում են Glendel-ից այս պոչ կքայն են բիկինիով, մենք այդպես բաներ չենք անում, ու number 1 այդպես բաները որ անում են, թե չէ ասում են անելու են, ամոթ է։ Ջանիկս, ես ինքան ուրախ եմ, որ դու զանգել ես։ Չեք հարցնում, որ այդպես բաները հետո մեր երեխեքը դիտի տեսնեն, հետո դի ասեմ, որ օքեյ է։ Ապրես դու։ Չեք անեն, այդպես է մեր անունը ընդգնում է։ Բավա դու Քիմ Քարդաշյանի նման եք ուզում ձեր երեխան թե ճիշտ երաղջիկը լինի, որ հանում եք հիմա ավելի վատն եք ցույց տալի։ Ըլը Քիմ Քարդաշյանը այդպես բան չարարը, բայց այդպես հասարակությանը ոգնա նաև։ Ջանիկը, շատ գնահատում եմ ձեր զանգը եւ շատ ուրախ եմ, որ զանգեցիք։ Հազվադեպ երիտասարդներ են զանգում առայժմ շոուին։ Հույս ունենանք, որ քանակը կմեծանա։ Շնորհակալություն։ Ողջ։ Այո, դուք եթերում եք։ Ալո, բարև
Բարևձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդումը եւ շատ շնորհակալ եմ, որ դուք նման դրատապ թեմաներ եք քննարկում ձեր հաղորդաշարով։ Ողջունում եմ ձեր հյուրին, Հովանեսին։ Շնորհակալ եմ ես ձեզ։ Շատ սիրում եք իրեն որպես դերասան։ Զգացված եմ անչափ։ Ես շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել նրա համար, ձեր Հովանես, որ դուք հարգեցիք այդ մեծ աղաթակ անձնավորությանը, որ զանգեց ձեզ նոր մի քիչ առաջ։ Իհարկե մենք պետք է ընդունենք, հարգենք բոլորի կարծիքը, հարգենք մեզ հասած այդպես ապրենք, հա, ձեր տարիքի ներկայացուցիչներին, հայրենի ներկայացուցիչներին։ Անխոս կներեք, չընդհատելով ասեմ, այո, չընդհատելով ասեմ, որ ես ընդունում եմ որպես իմ հոր խոսք, ենթադրենք, թե հայրս ողջ է ու ինձ նման նկատողություն է անում, ես իրա ցավը տանեմ, մեծ մարդ է, մեր ազգի ներկայացուցիչն է, ինքը մասամբ ճիշտ է, իհարկե, ամեն ինչ նորմալ է դրա համար։ Այո, Հովանես, ճիշտ է այն առումով, որ մենք որպես հայ մի քիչ ուրիշ ավանդույթներից ենք, մաստիկ ենք, սերունդները, սերնդային էս մեր ճեղքվածքը բնականաբար շատ հասկանալի ապրելու մեր ծնողների հետ, շատ բաներում մեր ծնողները մեզ չեն սիրում, ասում են, ես ինչ եք դարել, ես ինչ եք արել ձեր մազին, ինչ եք ես գույն եք դարել, և միշտ համբերատար լսում ենք, բայց ուզում եմ ձեզ ասել, որ ձեզ շատ ձեր իմիջն է դարել, ձեզ միշտ ես հիշում եմ նույնիսկ Երևանից, միշտ այդ իմիջով, որ դուք ձեր դերերում հիմնականում մասամբ հայտնի եք եղել, և ձեր առանձնահատկություն է հենց կանում է դրան, և ես ձեր չեմ պատկերացնում ուրիշ պես խոսք, ուրիշ իմիջով ձեր չեմ պատկերացնում։ Շնորհակալություն, բարեկամներ, մեզ արդեն ասում են, կներեք մեկ վարկյան, չընդհատեմ ես ձեզ, բարեկամներ, հիմա Գովազդի ժամը, մենք շարունակել են Գովազդի ընթացքում նաև վերցնել ձեզ զանգերը, հիմա Գովազդ։ Miracle Pharmacy, հաստատություն, որը համապատասխանում է իր անվանը, այս դեղատանը ցավի դարմանից բացի, կստանաք նաև ջերմ և հաճելի վերաբերմունք, բարի ժպիտ և գործին բանիմաց մոտեցում, իսկ եթե ի վիճակի չեք գալու, մի մտահոգվեք, նրանք ունեն անվճար առաքում։ Miracle Pharmacy, հրաշքներով լի դեղատուն։ Ոչ մեկը ապահովագրված չէ ատամի ցավից, դա վատ լուրը, իսկ լավ լուրը կանոն է Մխեյանի ատամնաբուժարանը, որտեղ նա աշխատում է իր երկու աղջիկների հետ։ Ընտանեկան միջավայր, ձեզ կընդունեն որպես ընտանիքի բարեկամի և կվերաբերվեն սրտացավորեն։ Այցելեք և ձեզ կմնան առանց ցավի ջերմ հիշողությունները և հիասքան ճպիտը։ Նունե Մխեյան, ընտանեկան ատամնաբուժ։ Էլայքուիլ, միակ հաստատությունը, որտեղ ձեր խոստացած մատաղը արվում է ըստ հայկական ավանդույթի։ Բայց ոչ միայն դա, այստեղ կգտնեք ամենօրյա թարմ միս, էկզոտիկ կենդանիներ և թռչուններ, ինչպես նաև թարմ ձվեր, հավի և լորի։ LA Quill, որտեղ պահպանվում են ավանդույթները և որակյալ թարմությունը։ Դուք խնդիր ունեք կոմպյուտերի հետ կապված և դա խանգարում է ձեր առօրյագործերին, ուզում ենք ձեզ օգնի արագ, վստահելի և փորձառու մասնագետ, զանգահարեք 818-731-5154։ Մեզ մոտ գործում են հատուկ էժան գներ, Computer Upgrade – $40, Virus Removal – $40, Firewall և Internet Security – $30, Computer Backup – $30, Parts Replacement – $30, Windows Password Recovery – $10, Professional և արագ աշխատանք ծածր գներով։ Հացատուն ռեստորան, Հայաստանի համն ու հոտը կարող եք զգալ այստեղ, բայելել հմուտ խոհարարհարութի համեղ և բազմատեսակ ճաշատեսակները։ Իսկ ճանաչված սաքսոֆոնահար Վանիկի և Արա Քոչարյանի կենթանի հոգեթով երաժշտական կատարումները կուղեկցեն ողջ երեկոյի ընթացքում։ Ռեստորանը բաց է շաբաթվա բոլոր օրերին, այժմ կարող եք օգտվել նաև նորակառույց առանձնասենյակներից։ Հացատուն, բայելեք Հայաստանի համն ու հոտը ամեն երեկո։ Հարսանիք, ծնունդ, գնունդ, նշանդրեք։
Ավանդական առիթները շատ են, տպավորությունները առավել։ Որպեսզի պահպանեք տարիների համար ձեր լավագույն հիշողությունները, դիմեք Professional Universal Movies ընկերությանը, որտեղ կգտնեք լավագույն արժեքներ և բարեխիղճ մոտեցում։ Պահպանեք լավագույն պահերը ապագայի համար։ Բարեկամներ, զանգերը շատ-շատ են, կներեք իհարկե, եթե չհասցնենք որոշ մարդկանց պատասխանել, բայց ընթացքում խնդրում եմ ձեր ներողամատությունը, որ մի քանի րոպե զանգերը չվերցնենք և շարունակենք Հովհաննեսի հետ խոսել, որտեղ մի քանի կարևոր հարց կա, որ ես կուզենայի նրան տալ։ Ովի օրինակ հեռուստադիտողներից մեկը մի առժամանակ առաջ նման շատ խելոք առաջարկ արեց։ Իսկ ինչի՞ չբացվի երիտասարդների համար ակում, հատկապես երիտասարդների համար, ու լինի թեման այն, ինչ որ նրանց այսօր հետաքրքրում է։ Ասենք թեկուզ լինի որևէ սպորտաձև, սպորտ, ռեյսինգ կար, ռեյսինգ մեքենաների, ասենք մրցարշավ եւ այլն, անգամ կապված լինի թեկուզ ձիերի հետ, բայց կոնկրետ լինի ակումբ, որ հետաքրքրի երիտասարդությանը։ Ձիերի հետ կապված ինձ թվում է լավագույն իդեան է, որովհետև ընդհանրապես ձիու հետ կապ ունենալը շատ կարևոր բան է։ Եվ գտնում եմ, որ հենց ես ինքս էլ դրա ջատագովն եմ, ես ինքս էլ դրա կողմնակիցն եմ, եկեք թող բացվեն այդ երիտասարդական ակումբները, որոնք ավելի ներգրավեն մեր երիտասարդներին, բերեն, ծանոթացնեն միմյանց, որտեղ ավելի շոշափենք այ ձեր ասած հենց այն թեմաները, որոնք որ նրանց են հետաքրքրում, ոչ թե այնինչ մեզ է հետաքրքիր։ Դրա համար ես ասում եմ, մարդը խոսում է այն մասին, ինչ որ ինքը գիտի ու ինչ որ իրեն է հետաքրքրում, բայց մարդը պետք է կարողանա լսել։ Եթե սկսի լսել, եթե մենք սկսենք լսել, մենք իմանանք այն, ինչ մենք չգիտենք։ Այո, դա շատ կարևոր հարցերից մեկն է։ Հովիկ, հիմա նման մի առաջարկ։ Ինչ ես կարծում, մենք օրինակ արդեն մի շաբաթ ներկայացնելու ենք նահանգին մեր խնդրանքը, այսպես ասած, կապված ծրագրի հետ, որ ինչին որ անկեղծ ասած ես շատ մեծ հույսեր ունեմ դրա հետ կապված, որ նրանք մեզ կտրամադրեն որևէ միջոցներ կամ որևէ շենք եւ այլն, որևէ ինչ-որ մի մաս, որ կարողանանք մենք այդ ակումբի հիմքը դնենք պարզապես, հետո միգուցե դա Աստված մեծանա, ոնց որ պլանը բոլորին հետաքրքրի եւ մեծանա այդ գաղափարը, կամ մի քանի ակումբներ դառնան, ինչի համար ես ուղղակի ուրախ կլինեմ։ Երևի միգուցե մենք պետք է սկսենք մտածել այդ մասին։ Երևի ես ուղղակի մտածում եմ, հիմա մենք երկուսով խորհուրդ ենք անում, իսկ ինչ եթե կազմակերպենք, ասենք, որևէ բարեգործական համերգ, դրա գումարը տրամադրվի հենց այդ ակումբի համար։ Իհարկե, իհարկե, դա էլ կարող է օգնել, շատ շատ գեղեցիկ գաղափար։ Մի քիչ այստեղ, մի քիչ այնտեղ, մի քիչ այնտեղ եւ հիմքը դրվի։ Իհարկե։ Որտեղ հովիկ ես նորից եմ ուզում հիշել, ճիշտ է, այսինքն այսօրվա բանը չի, բայց դա մեր հիմնական հոգսն է։ 92-ից սկսած մինչև 2012-ը ես հիմա չեմ ուզում նորից թիվը նշել, բայց հազարներով է չափվում overdose-ից եւ drunk driving-ից մահացած երեխաները, որոնք որ Forest Lawn-ում են, ժամանակն է արդեն, որ մենք մտածենք, արդեն դանակը ասել է ոսկորն եւ նույնիսկ ոսկորն է կտրում արդեն, այդպես կարելի ասել։ Ժամանակն է մտածենք, որ մեր երեխաներին ինչ որ մի ձևով յետ քաշենք այդ ճանապարից, որտեվ այս իրավիճակը ուղղակի control-ից դուրս է եկել, բացարձակապես։ Այդ է ամբողջ, ասենք, նպատակը, բայց հիմնականում եւ երկրորդ կարևոր հարցերից մեկը, ինչպես կարող ենք այնպես անել, որ ես ընդունում եմ, ես ուրախ եմ, որ Հայաստանից խմբեր են գալիս, ասենք, համերգներ են տալիս եւ այլն, երկիշներ, երկչուիներ, դատարական խմբեր, կոմիդիաններ եւ այլն, բայց կոնկրետ ցանկալի կլիներ, որ Սփյուռքը ինքը զբաղվեր իր արվեստի հարցերով, Սփյուռքը ինքը կարողանար, գիտեմ ֆինանսական դժվարություններ կան, ընդհանրապես շատ դժվարություններ կան, այսինքն ավելի շատ դրվում է ժամանցային ներկայացումներ, ավելի շատ նմանատիպ բաներ, որ պարզապես ժողովուրդը ինչ-որ միտեղ մոռանա օրվա հոգսը, բայց միգուցե նաև ժամանակն է, որ ետ գնալ հին փորձին, նաև լուրջ ունենալ նկատի ներկայացումը, ընդհատում եմ, նկատի ունեք ռեպերտուարային թատրոն ունենալ, որը ունենա ներկայացումների շարք, այո, և պլյուս ինչ որ մի բան տվող ներկայացումներ, ախոս, դե եթե լինեն, հիմա տեսեք, ամեն ինչ մեկը մյուսի հետ կապ ունի, դժվար է ընտրել և բեմադրել այնպիսի պիես և այնպիսի դերասանական կազմ ունենալ,
որոնք ձեր ուզած այդ դժվար ու բարդ թեմաները առաջ բերեն եւ կարողանան պահել ներկայացումը այն էքսպրեսիայի մեջ, այն կատարողական արվեստի մեջ, որը որ պահանջում է ճշմարիտ արվեստը, որովհետեւ դրա համար պահանջվում է ունենալ իսկական ռեպերտուարային թատրոն, որտեղ որ դերասանը որ ոչ թե որպես երկրորդ աշխատանք է զբաղվում դրանով, այլ դերասանը արթնանում է, ժամը 11-ին գալիս է փորձի, այդ փորձի համար է վճարվում, հետո երեկոան էլ գալիս է 7-ին ներկայացման, այսինքն 6:15-45 րոպե շուտ պետք է գաս ներկայացման օրենքով, և խաղում ես քո տվյալ ներկայացումը, որը դրված է այդ երեկո։ Այսինքն լուրջ դերասանական դերասանի մասնագիտության մասին է խոսքը և լրջորեն զբաղվելու մասին է խոսքը։ Ամերիկյան թատերական փորձը չի ընդունում դա, երկիրը ինքը, այսինքն այստեղ միայն հայության խնդիրը չէ, միայն հայաստանցիների խնդիրը չէ, ամերիկյան փորձը ավելի կոնտրակտով է աշխատում։ Ես ինքս հիմա ամերիկյան թատրոնի հետ համագործակցում եմ, և հիմա ամսի 1-ին, հուլիս 1-ին ծննդյանս օրը ես խաղալու եմ անգլերեն լեզվով իմ մենաներկայացումը, one man show-ն, որը կոչվում է I and I, ես և ես։ Տեսեք, նրանք, որպեսզի դու վերցնես օրերով դահլիճը կամ չգիտես ինչ, չկա այսպիսի բան, դու ամեն ինչ պատրաստում ես ինքդ, ինքնուրույն, ռեժիսորի հետ կամ քո խաղանկերների հետ, և տրված ժամերի ընթացքում, հաշված ժամերի ընթացքում դու պետք է բեմական փորձ ունենաս և ներկայացում։ Մեկ վարկյան սպասեք, հա, խնդրում եմ, հորիկ մի րոպե վերցնենք։ Այո, լսում եմ, անջատեց։ Հովիկ, ես համաձայն եմ, դժվարություններ շատ կան, առավել եւս ֆինանսական դժվարությունները, բայց միգուցե ժամանակի ընթացքում հնարավոր լինի ինչ-որ մի բան անել։ Այո, լսում եմ ձեզ, եթերում եք։ Հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրեմ։ Հալո։ Հալո։ Այո, լսում եմ ձեզ, հեռուստացույցի ձայնը իջեցրեք, խնդրում եմ, չխանգարում է։ Այո, ուրեմն շատ հրաշալի է ձեր միջոցառումը, և մանավանդ պարոնի ներկայությունը պարզապես շատ կարճ, կուզեի ասել, զգացված, ինչպես մարդու ներսում օրգանները իրական գոյություն են, ինչպես մարդու մեջ գոյություն ունի մեղք, խոսեք բարեկամս, հեռուստացույցի ձայնը իջեցված մենակ, դա իրական հոգևոր գոյություն է, լսում է հիմա, այո, լսում է, այո, խոսեք, դա իրական հոգևոր գոյություն է, և մարդկային ցեղը չունի միջոց, այդ մեղքի դեմ, մարդու բոլոր չարիքներին դրտող այդ ուժի դեմ։ Ինչ ուժ նկատի ունեք բարեկամս։ Ես նկատի ունեմ մարդկային ցեղը չունի միջոց պայքարելու, մարդուն բոլոր չարիքներին դրտող այդ ուժի դեմ, մարդու ներսում գոյություն ունեցող մեղքի դեմ, բարեկամս, մեզ դժվար է հասկանալ, եթե ժամից է գնում ժամանակը, կներեք, պիտի անջատեմ, երևի հեռախոսային պրոբլեմ էր, կապի հետ, կապի պրոբլեմ կար, Հովիկ, ուղղակի ամբողջ հոգսը նա է, որ մենք կարծես թե հեռացել ենք, այսինքն նկատի ունեմ այն, ինչը մարդուն տրվում է, որ պիտի մաքրի, մենք կարծես թե հեռացել ենք դրանից, կյանքն է ստիպել, ինչ-որ մի տեղ, չգիտեմ ինչ-ինչ նախապայմաններ կան, բայց ամեն դեպքում երևի, որտեղ սա տարիներ տևող աշխատանք է, սա մեկ ամսվա, երկու ամսվա աշխատանք չէ, տարիներ տևող է ասի սա այս աշխատանքը, ես հիշում եմ խոսքս ընդհատելով Կարեն Դեմիրճյանի ճառը, նախընտրական ճառը, մինչև իսպանությունը, երբ որ ցանկանում էին իրեն երկրի պրեզիդենտ ընտրել, եւ որ ինքը մի բան ասաց, ասաց ժողովուրդ, հրաշքի չսպասեք, որ ես ընտրվեցի ու մի անգամից փոխվեց ամեն ինչը, հնարավոր չի երկիրը շելացնել մեկ անգամից, բայց ես ձեզ խոստանում եմ,
հիմքը կդնեմ ես, ամուր հիմք կստեղծեմ ձեզ համար, դրա վրա դուք կկառուցեք արդեն պետությունը, այս երևի տարիներ տևող աշխատանք է լինելու, այո դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Առաջինում պետք է մենք մտածենք ինչպեսի զրույց ծավալենք իրար հետ, որպեսզի իսկապես հիմքը դրվի այնպես ամուր, որ բոլորը զգան, որ ուրեմն կա հնարավորություն, կան մարդիկ եւ կան գաղափար, մնում է այս ամրացնել եւ զարգացնել մնացած հարգելիներս, ինքսինքյան կլինի պահանջ, ձգտում եւ կտանի, քանի որ համտեսում ես հաճելին, բարձրը, օգտակարը, նա արդեն ձգում է, հոգին ձգում տանում է։ Միայն չպետք է հանձնվել կողքից փչողային խիղող քամիներին, որոնք միշտ կլինեն, չափվել դրանց, Հիսուս այն չէ, որ վերջապես ասում է, բոլոր մակարդակներով նշանակում է, դուք ձեր բարին արեք, չարերի հետ գործ չունեք, ես մեկ բան ասեմ, ես հիշում եմ, միտեղ կարդացել եմ, անկեղծ ասած, չեմ կարողանում հիշեմ Պլուտոյին վերաբերվում թե ում, բայց վստահորեն կարդացել եմ, որ աշակերտը մոտենում է ուսուցչին, ես խոսում եմ դեռին փիլիսոփաների մասին, եւ ասում է ուսուցիչ, որպես իսկական քրիստոնյա, բարին պիտի մենք, չարին պիտի մենք բարությամբ պատասխանենք, չէ՞, եւ հիշում եմ, որ փիլիսոփան պատասխանել է ոչ, իսկ բարին ինչով պիտի պատասխանես, եթե չարին բարությամբ պատասխանես, իհարկե կներես Տիգրան, շնորհակալություն, այո, դիանջատիվ հարգելիս, մենակ արագ Տիգրան, որտեղ մյուս զանգերն էլ կան, կարևորը, շնորհակալություն իհարկե նորից, այո, ամենակարևորը, այստեղ հայորակում մի մասին խոսեցինք, եւ երիտասարդներին ամբողջ գաղափարը հետեւյալն է, իսկապես հենց դրանից պետք է բռնել ու գնալ, միայն թե հավաքել եւ սկսել ավելի բարձր մտքերի, գաղափարների եւ լսելով երիտասարդների ցանկությունները, սակայն մատուցելով, որ երիտասարդը միայն դա չի, կան բաներ, որ դուք չգիտեք, ու նրանց լսել տալ, սովորեցնել, որպեսզի նրանք ձգտեն անպայման ինչ որ ճիշտն է, բնականն է, հենց արվեստի ուժը, ինչ որ բնականն է, տիեզերական է, նա անպայման ձգում է, հետաքրում է, սրա պակասն է, հրստատությունը չի տալիս դա, ցավոք սրտի սերիալները, ֆիլմերը վերցալ ուղղությամբ են գնում, մնում է այդ նույն ուժը, նույն ռուսակը, հենց հակառակ ուղղությամբ աշխատասն, սա է, բարին արեք եւ վերջ, մնացածը կլինի ինքսինքյան։ Շնորհակալություն Տիգրան, կներես ստիպած պիտի անջատեմ ես Տիգրան, այո դուք եթերում եք, այո, բարեկամ ես, լսում ես, այո, ես շատ կարճ, լսում ենք, ես ընդամենը մեկ րոպե, ուրեմն ընդհատվեց, ուրեմն ես ասացի, որ ինչպես մեր օրգանները մարդու ներսում մարմնի մեջ գոյություն ունի իրական մեղք, այո, եւ դա իրական հոգեոր գոյություն է, շոշափելի, եւ մարդկային ցեղը չունի միջոց պայքարելու մարդում բոլոր չարիքներին դրթող այդ ուժի դեմ, այդ մեր երեխաներին դրթող բոլոր չարիքների ուժը այդ մեղքի իրական ուժն է, դա ռեալ գոյություն է, շոշափելի, բարեկամս, եւ ես վերջացնում եմ, լավ է, որ բոլորն են լսում են, եւ միակ միջոցը, եթե դուք իսկապես գովերքելի է ձեր քայլերը մեր երեխաների համար, եւ միակ միջոցը, եթե դուք կամենում եք օգտակար լինել, արմատական, դրա միակ միջոցը ավետարանն է, սիրելի բարեկամս, Հիսուսը խաչի վրա այդ մեղքին հաղթել է, եւ եթե մեր բոլոր ջանքերը ներդնենք մարդուն ուղղելու Քրիստոսին, ավետարանին, ընդունելու ավետարանը, դա կլինի հարցի միակ արմատական եւ ռեալ լուծումը, սա էր, որ ես ուզում էի ասել, շնորհակալություն բարեկամս, շնորհակալություն, Հովիկ, վերջերս սա առաջի զանգը չէ, վերջերս շատ են սկսել մարդիկ հիմնվել միայն հավատի վրա, ես ուրախ եմ ճիշտ ասած, որովհետև հավատը ինչ-որ մի տեղ նաև մարդուն մաքրում է, բայց որոշակի խավ կա, որոշակի թիվ կա, որ պարզապես հույսը դնում է միայն Աստծո վրա, առանց գործանելու, այսինքն առավոտից երեկո պարզապես եկեղեցու դռներն են, ես ձեզ նկատի չունեմ բարեկամս, ես ընդհանուր եմ խոսում, եկեղեցու դռներն են, պարզապես Աստված կօգնի եւ այլն, բայց իրենք կոնկրետ ոչ մի քայլ չեն անում եւ չեն ցանկանում անգամ հասկանալ, որ Աստված ինքը տալիս է ճանապարհը, դու պիտի ընտրես եւ գնաս ճիշտ ճանապարհով, սա ցավալի վիրավիճակներից մեկն է, բարեկամներ, գովազդ գովազդից հետո կվերադառնանք, շարունակենք, Miracle Pharmacy
հաստատություն, որը համապատասխանում է իր անվանը։ Այս դեղատանը ցավի դարմանից բացի կստանաք նաև ջերմ եւ հաճելի վերաբերմունք։ Բարի ժպի եւ գործին բանիմաց մոտեցում։ Իսկ եթե ի վիճակի չեք գալու, մի մտահոգվեք, նրանք ունեն անվճար առաքում։ Miracle Pharmacy, հրաշքներով լի դեղատուն։ Ոչ մեկը ապահովագրված չի ատամից ավից, դա վատ լուրը, իսկ լավ լուրը կանոն է Մխեյանի ատամնաբուժարանը, որտեղ նա աշխատում է իր երկու աղջիկների հետ։ Ընտանեկան միջավայր, ձեզ կընդունեն որպես ընտանիքի բարեկամի և կվերաբերվեն սրտացավորեն։ Այցելեք և ձեզ կմնան առանց ցավի ջերմ հիշողությունները և հիասքան ճպիտը։ Նունե Մխեյան, ընտանեկան ատամնաբուժ։ Միակ հաստատությունը, որտեղ ձեր խոստացած մատաղը արվում է ըստ հայկական ավանդույթի։ Բայց ոչ միայն դա, այստեղ կգտնեք ամենօրյա թարմ միս, էկզոտիկ կենդանիներ և թռչուններ, ինչպես նաև թարմ ձվեր, հավի և լորի։ LA Quill, որտեղ պահպանվում են ավանդույթները և որակյալ թարմությունը։ Դուք խնդիր ունեք կոմպյուտերի հետ կապված և դա խանգարում է ձեր առօրյագործերին, ուզում ենք ձեզ օգնի արագ, վստահելի և փորձառու մասնագետ, զանգահարեք 818-731-5154։ Մեզ մոտ գործում են հատուկ էժան գներ, Computer Upgrade – $40, Virus Removal – $40, Firewall և Internet Security – $30, Computer Backup – $30, Parts Replacement – $30, Windows Password Recovery – $10, Professional և արագ աշխատանք ծածր գներով։ Հացատուն ռեստորան, Հայաստանի համն ու հոտը կարող եք զգալ այստեղ, բայլել հմուտ խոհարարհարութի համեղ և բազմատեսակ ճաշատեսակները։ Իսկ ճանաչված սաքսոֆոնահար Վանիկի և Արա Քոչարյանի կենթանի հոգեթով երաժշտական կատարումները կուղեկցեն ողջ երեկոյի ընթացքում։ Ռեստորանը բաց է շաբաթվա բոլոր օրերին, այժմ կարող եք օգտվել նաև նորակառույց առանձնասենյակներից։ Հացատուն, վայելեք Հայաստանի համն ու հոտը ամեն երեկո։ Հարսանիք, ծնունդ, գնունք, նշանդրեք։ Ավանդական առիթները շատ են, տպավորությունները առավել։ Որպեսզի պահպանեք տարիների համար ձեր լավագույն հիշողությունները, դիմեք Professional Universal Movies ընկերությանը, որտեղ կգտնեք լավագույն արժեքներ և բարեխիղճ մոտեցում։ Պահպանեք լավագույն պահերը ապագայի համար։ Բարեկամներ, ես մեկ անգամ եւս ներողություն եմ խնդրելու, որ հնարավորություն չունենք ձեզ զանգերին պատասխանելու, չնայած զանգերը շատ են։ Ես կուզենայի խնդրելու մեր օպերատորին, քանի որ մենք զբաղվեցինք բոլոր հարցերով, այսինքն մեզ հետ արգելող հարցերով ինչ որ չափով, բայց չմոռանանք, որ վերջի վերջը հովիկ արվեստի ներկայացուցիչ է, հովիկը արտիստ է, և ես կխնդրեմ մեր օպերատորին մի քանի րոպե պարզապես նրա հին աշխատանքներին ցույց տալ, Հերոստրատից և այլն հին աշխատանքներից ուղղակի միացյալ մի քանի րոպեում պարզապես հիշեցնենք հովիկը ինչ աշխատանքներ ունի կատարած, և հետո կշարունակենք։ Շանտա
ձեր երկու գերդաստանները։ Ես հիշեցնեմ, վաղվա հաղորդումը ժամը 10:11-ը կլինի վաղը շաբաթօրով, ուզում եմ ասեմ բոլորին, որ կլինեն խնամակալության ներկայացուցիչներ, այսինքն մասնագետներ, ովքեր զբաղվում են խնամակալության արձով, պատրաստ եղեք, ովքեր հարց ունեն կապված խնամակալների հետ, խնամակալության եւ այլն։ Խնդրեմ ձեր հարցերը հղեք։ Վաղվան պատրաստ եղեք, որ հանդիպումը պիտի լինի, մենք խնդրել ենք այդ մասնագետներին, որ գան։ Իսկ հիմա, հովիտ, խնդրում եմ մի քիչ պատմիր քո հետագայ պլանների մասին։ Լավ, ասեմ, որ եթե դա հետաքրքրում է, ես կներկայացնեմ հուլիս 1-ին իմ մենա ներկայացումը անգլերեն լեզվով, որը կոչվում է I and I, ես եւ ես։ Ներկայացումը շատ հետաքրքիր ներկայացում է, մենա ներկայացում է, որը կխաղամ հենց ծննդյանս օրը, տարեդարձի այդ օրը, հուլիս 1-ին, կազմակերպվում է Stars թատրոնում, ես մոտ Գլենդելում, գիտեք, կա Behind the Stars թատերաշենքը, որտեղ, որը կազմակերպում է Armenian American Theatrical and Musical Society-ն, որը որ պարոն Վիկտոր Մարտիրոսյանի հովանու ներքո է, մի խոսքով, իսկ 1 ժամ 10 րոպե կխաղամ ես իմ ներկայացումը առաջին մասը, իսկ երկրորդ մասում արդեն ամերիկյան շոու բիզնեսի եւ ինչու՞ չէ նաեւ հայկական շոու բիզնեսի որոշ, այսպես ասած, իմ ընկերներից աստղեր ինձ բեմում կշնորհավորեն 1-2-ով, մեկական 2-ով յուրաքանչյուրը ելույթ կունենան, կշնորհավորեն եւ կդառնամ իմ մեծ համերգ մոտավորապես մինչեւ գիշերվա 10:12-ը։ Հետաքրքիր կլինի, հաճելի կլինի, գալ, այսինքն մեր տիգանք մեծ ուրախությամբ հուսով եմ հրավիրել։ Համեցեք իհարկե։ Օրիգյան, մեկ անգամ եւս շնորհակալություն։ Բարեկամներ, մեկ անգամ եւս հիշեցնեմ, խնդրում եմ չմոռանաք, վաղը ժամը 10-ին, ում որ հետարգրում եք ապված խնամակալության այդ հարցերը։ Գիտեք, մենք որտեղ մենք ունեցել ենք զանգեր մի քանի, որոնք խնդրում են, հարցեր ունեն ապված սրա հետ։ Ովքեր ունեն հարցեր, ովքեր ունեն խնդիրներ, ովքեր ունեն հետագայի պլաններ կապված խնամակալությանը, թոշակառուները, խնամակալները եւ այլն, պատրաստ եղեք, որ կարողանաք տալ ձեր հարցերը, նրանք կարող են տալ սպառիչ պատասխաններ։ Մենք ձեզ համար ենք հրավիրում այդ մասնագետներին։ Հովիտ, հաղորդումը մոտենում է ավարտին, ես մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել նախ առաջին, որ թողեցիր այսպես լրիվ հաղորդման ընթացքում քեզ մտերմիկ, հովիկ ասեմ։ Շնորհակալ եմ ես, ինչի՞։ Շնորհակալություն, ես գիտեմ, որ պիտի մենք համագործակցենք հետագայի պլանները եւ չմոռանանք, ոչ թե չմոռանանք, այլ ժողովրդին մենք տեղյակ կպայենք, այս բարեգործական համերգի գաղափարը ճիշտն ասած կարծում եմ աշխատող գաղափար է։ Եվ հետո կմեծանա այդ գաղափարը, քանի որ մեր պատանիների երիտասարդության համար է։ Նորից մեկ անգամ եւս շնորհակալություն, կարծում եմ սա վերջին հանդիպումը չի լինի եթերում։ Շնորհակալ եմ։ Բարեկամներ, ձեզ եւս հաջողություն, բարին ընձեզ, բարի գիշեր, կհանդիպենք վաղը ժամը 10:00-ին։